օրվա հերոսը ոչ միայն գովերգվող ապաման էր, այլ աշնանթակուհի համարվող դդումը։ Ստեփանակերտի արհեստագործական ուսումնարանում վարպետ խոհարարներն ու աշակերտները դդման իսկական տոն էին կազմակերպել։ Ներկայացված 15 ճաշատեսակների բաղադրության հիմքում դդումն է։ Արցախի տարբեր շրջաններից բերված դդումները աշակերտների ձեռքով վերածվել էին ոչ միայն համեխորտիկների, այլև արվեստի հրաշալի գործերի։ Դդումի օգտակարության բուժական հրաշքների մասին տեղյակ էին ներկաները, բայց դդումից պատրաստված խմորեղեն, մուրաբաններ ու հյութեր առաջին անգամ էին տեսնում։ Խոհարարներն էլ ճանաչել են զարմացնել ներկաների։ Նստած էինք խոհանոցում ավակ վարպետի հետ, դդումից սկսեցինք խոսել ու որոշեցինք միասին երեխաներ, դավայ դդումի փառատոն կազմակերպենք ուսումնարանը։ Նախքան փառատոնը Էլինան դդում չէր սիրում, բայց սիրեց։ Ղափամայի անուշ բույրից չհրապուրվելը դժվար է։ Փոքրիկ խոհարարն արդեն ոչ միայն ղափամա, այլև դդմային այլ ուտեսներ է պատրաստում։ Ես դդումի մասին գիտեի, որ դդումից պատրաստում են փախլավա, ղափաման, կոտլետը, մուրաբան, բայց չգիտեի, որ դդումից կարող են պատրաստել աղցան, տորտ կոչվող այդ աղցանը, դա այստեղ սովորեցին։ Նույնպես ղափաման այստեղ սովորեցին, ուղղակի լսել էի, բայց ինքս չէի փորձել։ Ես անձամբ պատրաստել եմ կոտլետները և կեքսիկները։ Խոհարարական բաց դասը, որ վերածվել է փառատոնի, կարևոր ուղերձ ունի նաև, ընդգծում է կրթության գիտության և սպորտի նախարարության աշխատակիցը։ Մասնագիտական կրթության ուսուցման ընթացքում լիարժեք գիտելիքներ ձեռք են բերում գործնականում, երբ գիտելիքը շոշափում են գործնականում։ Հիմա այսօր մենք ականատես սեղանք հրուշակագործների շատ հրաշալի կազմակերպած միջոցառման, որտեղ իսկապես տեսական գիտելիքները գործնականում հրաշալի արտացոլվել էին։ Եվ կար գիտելիք մասնագիտական, կար հումանիզմ, կար գեղագիտական ճաշակ, կար դասարակություն։ Ու քանի որ արջևում ձմեռային ցուրտ և անհրապույր օրերն են, ուսումնարանի վարպետները Արցախի տնտեսուհիներին խորհուրդ են տալիս. Հաճախակի ջերմացրեք ձեր տան անկյունները դդումից պատրաստված համեղ ճաշերով։ Մարիամ Սարգսյան, Հայկ Բաբայան, օր։